Mai buhi molecula în băgea genetică ai hai germană ca în laboratoria în Flores Saint Manra didacnării u hatuc țăra grain hamacar chimijoță vă sumna sirumen creomosom nărit viev caruț fațchi pe păcuțiunere. Vercere șat care vor mi bața hai tumene ara el parzele în vor cahtgeri bujmană patacov chiriar vă doxoru biține martu aia în băgici nerum macațume nor tipi mutația. Mitofondru mai în denătăite rapohum coriza în creomosom nărimeci. Նշանակում է, որ այս հակակարծկեղային դեղանյութը կարող է ունենալ այսպիսի կողմնակի ազդեցություն, որի մասին մենք դեռևս չգիտեինք. Այս ինչն է հետաքրքիր, որ այս դեղանյութը կողմնակի ազդեցությունից մեկը դրա ուրեմն կարդիոտոքսիկությունն է, այսինքն դա թունավոր է սրտամկանի բջիջների համար եւ դա բարձրացնում է ինֆարկտի առաջացման ռիսկը. Սա գիտաշխատողների համար նոր հետազոտությունների հիմք է ստեղծում, ուղություններից մեկը, որն ամբիոնում հիմնադրվել է, ԴՆԹ կրկնողությունների թվի փոփոխությունն է։ Այստեղ ուսումնասիրում են ճառագայթմամբ ու քիմիական նյութերի ազդեցությամբ մակացված ԴՆԹ-ի կրկնվող հատվածների փոփոխությունները առողջ մարդկանց արյան բջիջներում։ Օգտագործել ենք բորբոսասնկերի կողմից արտադրվող միկոտոքսին։ Բորբոսասնկերը հայտնի են որպես սննդամթերքների ախտոտիչներ։ Այսինքն այս սնկերը ախտահարում են սննդամթերքը եւ արտադրում են այդ թույները։ Այդ թույներից մեկ աֆլատոքսին B1-ն է, որը հայտնի հեպատոկանցերոգեն է, լյարդի քաղցկեղ մակացող գործոն է։ Այմենք բացահայտել ենք, որ այս գործոնը, այս տոքսինը կարող է առաջացնել ԴՆԹ-ի կրկնողությունների թվի փոփոխություններ։ Հայ գերմանական այս լաբորատորիան 2018-ին բացվեց Երևանի պետական համալսարանի գենետիկայի եւ բջաբանության ամբիոնի ու ԵՆԱ-ի մարդու գենետիկայի ինստիտուտի մոտ 18 տարվա գործակցության շնորհիվ։ Գիտական այս լաբորատորիայի ստեղծման աջակցել են գիտության կոմիտեն ու Գերմանիայի կրթության եւ հետազոտությունների նախարարությունը։ Գերմանիայի մոլեկուլային բջագենետիկայի լաբորատորիայի վարիչ դոկտոր Թոմաս Լիրի հետ գործակցությունն այստեղ մեծ ձեռքբերում են համարում։ Թոմաս Լիրը կարողացել է օրինակ մարդու քրոմոսոմները կտրատել 500-ից ավել բարակ շերտիկների եւ ամեն մի շերտիկը ներկել իր գույնը, տալ որևէ գույն, եւ եթե օրինակ հիվանդի մոտ արյան քաղցկեղով կամ նորածնի մոտ ժառանգական դեֆեկտով տեղի է ունենում որոշակի փոփոխություն քրոմոսոմների, այդ շերտիկներով դուք կարող եք անմիջապես տեսնել, թե արդյոք ինչ փոփոխություն է եղել։ Ֆիշ մեթոդը օգտագործվում է քաղցկեղի ու պրենատալ դիագնոստիկայում, ինչպես նաև գիտական հետազոտություններում։ Ժամանակին մենք մոտ 700 հոգու մոտ արյունաբանության կենտրոնում կարողացել ենք ախտորոշել որոշակի արյան հիվանդություն, սկսած 2000-ական թվականներից, եւ դա բավական մեծ օգնություն էր մեր հիվանդներին։ Լիրի լաբորատորիայի հետ ունեն ավելի քան 120 գիտական աշխատանք, բոլորն էլ տպագրվել են բարձր վարկանիշ ունեցող ամսագրերում։ Լաբորատորիայի ուսումնասիրություններին մասնակցում են նաև մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտաշխատողները, հետազոտություններով փորձում են տարբեր հիվանդությունների դեմ թիրախային բուժման մեթոդներ գտնել։ Քրիստինե Ոսկանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։